մենք շամշամուկ ես հետո եւս էլի համալրում էլ համալրում տեղի կունենա տեխնիկայի։ Ուղղակի այստեղ նաեւ տարածություն է մեզ ցույց տալի շատ տեխնիկա կիրառել, ինչպես նաեւ ուզում եմ նշել օգտվելով առիթից, որ մենք չենք կարողանում շատ դեր անել հաշվի առնելով որ հնարատակների տակ մենք ունենք այո մարդիկ, մեծ հույս ունենք, որ նաև կենթանի մարդիկ չվնասենք, ինչպես նաև, եթե անգամ վատարագույնը մտածենք, նաև չվնասենք արդեն մարդուն։ Մենք կորածների հարազատները այստեղ ասում են, որ գիշերը իրենք այստեղ են եղել եւ ոչ մեկ չի եղել, ոչ եղել, տեխնիկան չի բավարարել, ինչ կասեք։ Փրկար ծառայության տնօրենը ամբողջ գիշերը այստեղ է եղել, ես միշտ գիշերը ժամը 3-4-ի հատվածում այստեղ եմ եղել։ Իսկ փրկար ծառայության տնօրենը եւ երեք տեղակալները այստեղ հերթապահություն են անցկացրել։ Եթե ես կարող եմ հերքել ուղակի փաստերով, որ աշխատանքն չի իրականացվել, որովհետեւ երեկոյան այս հատվածը ամբողջությամբ փակ էր, իսկ առավոտյան արդեն ես 7-ին այստեղ եմ եղել, 6:50 այստեղ եմ եղել, եւ այս ճանապարհ հատվածը, այս հատվածը, որը որ մենք կոչում ենք 3-րդ եւ 4-րդ զոնա, ամբողջությամբ մաքրված է եղել։ Սա փաստ է, որը որ տեղի ունեցել, որ ամբողջ գիշեր տարվել են այդ քանակի հետ կապված, ուզում եմ ամբողջական պատասխանել, քանակի հետ կապված մենք ինքներս հերթափոխ ենք իրականացնել, որպեսզի նոր ուժեր եւ թարմ ուժեր ունենանք, եւ երեկոյան նաեւ մեզ օգնել են թե Կարմիր Խաչի եւ թե կամավորականները, այնպես որ մենք այս ընթացքում այս արդեն 1 օր է եւ մենք չենք ունեցել որևէ ռեսուրսի պակաս, թե տեխնիկայի, թե մարդկային եւ թե այլ ենթակառուցվածքային։ Համակարգող շտաբ կա, որտեղ ներգրաված կլինեն նաեւ այլ գերատեսչություններ, այսինքն ընդհանուր համակարգող շտաբ գոյություն ունի, ձևավորվել է գործադիրի միջոցով, չկա նման շտաբ ստեղծված, բայց մենք ունենք փրկարական շտաբ, որը որ պարտադիր ստեղծվում է ցանկացած հրդեհի կամ որևէ այլ արտակարգ իրավիճակի ժամանակ, այս դեպքում մասնավորապես հենց առաջին պահից ստեղծվել է, երբ որ մենք հասկացել ենք բարդությունը այս միջադեպի, ստեղծված է Երևան քաղաքի վարչությունն է այդ շտաբը, համակարգող շտաբը, բայց ինչպես գիտեք, որ նաև փրկար ծառայության տնօրենը եւ ես անմիջապես մասնակցություն ունենք բոլոր հրահանգների եւ աշխատանքների իրականացման այդ կազմակերպման հիմա տեսեք, որպես այդպեսին, որ նշենք շտաբի գոյություն, չկա, բայց կան առողջապահության նախարարությունը ամբողջությամբ ներգրաված է, երեք միջև էլի ուշ գիշեր առողջապահության փոխնախարը այստեղ է եղել, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարը այստեղ է եղել իր անձնակազմով, նաև մեզ տրամադրել են մի շարք տեխնիկաներ, այսինքն եթե մենք այս ամբողջ հանրագումարը ստացվում է, որ այո, գործում է կառավարության կողմից շտաբ, սակայն ամեն մեկ իրար մենք յուրաքանչյուր գերատեսչություն իր հետ համագործակցելով, իր կարիքները գնահատելով, միմյանց հետ կարողանում ենք կառավարել այս իրավիճակը։ Որ երկու կրակ է Երևում, այնտեղ հիմա ես նայում, այնտեղ կրակ է Երևում, վտանգ չկա այդ շենքի փլուզման։ Շենքի փլուզման վտանգ կա, բայց ոչ այստեղ կրակի հետևանքով, այլ այն հիմնական կրակի, որը որ եղել է, եւ նաեւ այն ջուրը, որը որ այս արդեն ուղիղ կարելի ասել մոտ 23 ժամ է արդեն այստեղ ջուր են լցնում, բավականին մեծ քանակի ջուր է, շենքի փլուզման վտանգ իրականում կա։ Մենք հիմա իրականացնում ենք այս սյուների վնասազերծումը, որովհետև այս սյուները նույնպես իրենցից վտանգավորություն են ներկայացնում թե փրկարարների համար եւ թե մնացած բոլոր այդտեղ փրկարական աշխատանքներ իրականացնող մարդկանց համար։ Այս սյուները կվնասազերծենք, մենք ունենանք դաշտ աշխատելու, որովհետև հավանական փլատակի տակ հայտնված քաղաքացիների հենց վայրը այդտեղ է նշмарվում, որ հենց այդ հատվածում է։ Սա է, իսկ կրակը ինքը դեռ լինելու է մի քանի օր, սա որևէ կապ չունի, որ չեն կարողանում հանգցնել կրակը, որովհետև այնտեղ կան այնպիսի նյութեր, որոնք պարբերաբար թե քամու հետևանքով եւ թե այդպիսին է կրակի, այսպես ասած, բովանդակությունը, ամբողջական նմանատիպ դեպքերում ամբողջական մարումը տեղի ունենում մի քանի օր անց։ Իսկ զոհվածները եւ անհետ կորածները դուք ունեք փաստեր, իրենք բոլորը եղել են աշխատակիցներ, թե նաեւ այցելուներ են եղել։ Կան այցելուներ եւ կան աշխատակիցներ, ներկապային չեմ կարող նշել, թե քանիսն են այցելու կամ աշխատակից, բայց ես րոպեների ընթացքում կարող ենք տրամադրել այդ ցանկը, որովհետեւ մենք ունենք
Եվ այն քաղաքացիները, ովքեր որ մեզ զանգել են եւ հայտնել են անհետ կորածների մասին, մենք նաեւ տող ունենք, որ նշենք, թե նշել ենք, թե իրենք աշխատակից են, թե այցելուներ։ Բայց մեծ մասը այցելուներ են իրականում։ Քննություն իրականացվում է, ինչպես է ստացվել, որ 2021 թվականի մարտին ստուգումներ են իրականացվել, խնդիրներ են հայտնաբերվել եւ դրանք չեն վերացվել։ Հասցեատերը ես չեմ ձեր հարցի, որովհետեւ մենք արտակարգ իրավիճակների նախարարությունը ունի մեկ ֆունկցիա, դա արձագանքումն է, իսկ մնացած հարցերով հասցեատերը։ Ինչ որ որևէ պատճառ կա այս պատճառին, կամ ինչի որն է պատճառ այդ մեկ պայթյունը, դա չեն կարող ասել։ Տեսակետն այդ որ հնարավոր չէ պայթյուններ նման մեկ դե տարբեր տեսակետներ կան, տարբեր տեսակետներ կան եւ այդ գնահատականը պետք է տա իրավապահ մարմինները, որովհետեւ ինչքան էլ փորձեք, հա, արտակարգ իրավիճակների նախարարությունը ճշտունեմ, եւ նույնը մենք ոչ պրոֆեսիոնալ մոտեցում ենք ցուցաբերել, չենք կարող տալ գնահատական։ Մեր ֆունկցիան, որոնողափոր քարական աշխատանքն է ՆՓԴ-ի շրջումը, եւ այդ մասով մենք ամբողջությամբ կրում ենք պատասխանատվություն։ Զոնվազնեի թիվը այս պահին շարունակում է 6 մնալ, անհետ կորածներին 15։